Aksner. Sirela Aksner. Խնդրում եմ ընդամենը 5 րոպե ուշադրություն միասին շատ բաց անկեղծ խոսենք մեր առաջկա օրերի ու հենց վաղվա անելիքի մասին։ Կոմիտեն վաղվա անելիքների պարտականության ներկայացումը ինձ վրա է ադրել և ես ուզում եմ շատ բաց անկեղծ խոսենք մեր անելիքների մասին։ Տեսեք, մեր հանրահավաքները սա 4-րդ հանրահավաքն է, ամեն օր դառնում է մարդաշատ, ամեն օր ազնիվ, հայրենասեր, գիտակից, հայրենակիցներ միանում են և գնալով այս հրապարակը լցվում են։ Եկեք ծափահարենք ինքներս մեզ և մեր այն հայրենակիցներին, որ դեռ մեզ միանալու են։ Հանրահավաք այն տեղն է, որտեղ մենք ամփոփում ենք մեր աշխատանքները, հնչեցնում մեր տեսակետները, ցույց տալիս մեր ուժը և ամենակարևորը, ներկայացնում ժողովրդի ձայնը։ Բայց կա գլխավոր խնդիր, որը բոլորիդ մտքում է։ Ոնց անենք, երբ անենք, ինչպես անենք, որ այս իշխանություններից ազատվենք, որովհետև բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի և Արցախի փրկությունը իշխանապողության մեջ է։ Ուրեմն, մեր անելիքների մասին, սիրելի հայրենակիցներ, մեր միակ ռեսուրսը, որ ունենք, դա դուք եք։ Մենք ոչ ոստիկանություն ունենք, ոչ զինված բանդաներ ունենք, ոչ էլ օտար երկրյա գործակալներ ենք ֆինանսավորում կամ հովանավորում ենք ինչ-որ մարդկանց կողմից։ Մեր միակ ռեսուրսը Հայաստանի պաշտպանության դա դուք եք ու հայ մարդը։ Այո։ Հետևաբար այս փոփոխությունը պետք անենք մենք մեզանով, բնականաբար մեր թիվը ավելացնելով։ Ինչ առաջկա օրերին մեր առջև դրված խնդիրը։ Մենք պետք է դուրս գանք փողոց, անազանցյան մակարդակը հասցնենք մի աշճանի, երբ որ իշխանությունը ծնկի գա։ Փողոցային պայքարում նոր հեծանիվ հորինել պետք չի։ Ժողովրդի անհաղթարելի ուժը պետք է հասնի այն աշճանի, որ ոստիկանական ուժերը այլևս չկարողանան դիմադրել։ Հետևաբար ձեր յուրաքանչյուրի ներկայությունը ստեղ շատ կարևոր է, բայց վերջնական փոփոխության հասնելու համար մենք միմյանց անհրաժեշտ ենք ոչ միայն այս հանրահավաքում, այլ նաև առավոտ ժամը 8-ին բուն գործողություններ սկսելու համար։ Ինչ ենք մենք որոշել։ Վաղը առավոտ, ժամը 8-ից մինչև ժամը 11-ը, մայրաքաղաքում համատարած անհնազանդության բողոքի ակցիաներ։ Այո։ Պատրաստ եք մասնակցելու, ժողովուրդ։ Այո։ Այո։ Ժողովուրդ, գործի հաջողությունը կախված է և արագությունը ձեր յուրաքանչյուրի մասնակցությունից։ Ուրեմն, վաղը առավոտ, ժամը 8-ի, հետևյալ հասցեներում մենք պետք է հավաքվենք։ Հիմա կոնկրետ դիմում եմ կենտրոն համայնքում ապրող բնակիչները, խնդրում եմ ձեռք բարձրացնեն։ Ովքեր են կենտրոնում ապրում։ Շատ են կենտրոնից, ծափահարենք մի հատ կենտրոնի բնակիչներին։ Վաղը առավոտ, ժամը 8-ին Երևանի կրկես սի դիմաց 1, երիտասարդական մետրոյի մոտ 2 և Բրյուսովի դիմաց համասանի 3 և Հանրապետության հրապարակիչ 4։ Այս 4 տեղերում հավաքվում եք,
այդ տեղերում լինելու են մեր ներկայացուցիչները, կազմակերպիչները եւ ձեր հետ սկսելու են աննազանցյան բողոքի ակցիաներ։ Բոլոր նրան խնդրում եմ, ովքեր հարստում են, գոռում են գործողություն ապետ, վաղը գործողության օրն է։ Աջատնակ համայնքում մարզահամարի դիմաց խնդրում եմ աջատնակից, ովքեր կան ձեր բարձրացնեն, ծափարեք, բրավո, պատրաստ եք վաղը ներկա լինել։ Առավոտ 8-ին համալիրի դիմաց, Շենգավի, Գարեգին Նժդեհի հրապարակ, ովքեր կան Շենգավիտից, ձեր բարձրացնեն, բրավո, առավոտ 8-ին հրապարակում Գարեգին Նժդեհի, Էրեբունից, ովքեր են, կեցե, առավոտ 8-ին Սասունի Դավիթի արձանի մոտ, Արաբկիր, ովքեր, շատ են Արաբկիր, դուք շատ մեծ գործ կարող եք անել բան։ Կոմիտաս Վաղարշյանը փակենք սա։ Կոմիտաս 38 Սուրբխաչ եկեղեցու մոտ 2 Եվկասիան Սիթի խանութի դիմաց։ Մենք քիչ հետո այս հասցերը ամբողջությամբ տարածելու ենք, սիրելի հայրենակիցներ։ Եվ Զեթուն համայնք, ովքեր կան Զեթունից, բրավո, Երևան Սիթի հանախանութի դիմաց, առավոտ ժամը 8-ին, սիրելի հայրենակիցներ, սա վաղը առավոտ, քաղաքի կեսից ավելին այս տրամաբանության պետք է գնանք առաջ, բոլոր նրանք, ովքեր ասում են գործողություն ենք ուզում, ես ասում եմ, վաղը առավոտ ժամը 8-ին գործողության ժամն է, խնդրում եմ, ներկա եղեք, եթե մի քանի օր բոլորս դուրս գանք, միասին պետական ամբողջ ապարատը կանգնացնելու ենք, վստահ եղեք, պատրաստ եք սիրելի հայրենակիցներ, բրավո, հարգելի հայրենակիցներ, անկեղծ ուզում եմ ասեմ, շատերը ասում են, ճանապարհ փակելով Նիկոլը չի գնա, որովհետև փակել ենք, տանջվել ենք, արել ենք, բայց չենք հասել մեր վերջնական նպատակին, խնդրում եմ ուշադրություն, արել ենք, կպել ենք, բայց ուժներս չի բավականացրել, եթե մենք վաղը իշքան մարդ կա հրապարակում, իշտենք փողոց, վստահեցնում եմ, 2-3 օրվա ընթացքում ծնկի ենք գալու, վաղը եկեք առավոտից սկսենք և պլանավորենք, պատրաստ եք, սիրելի հայրենակիցներ, դիմում եմ մեր մարզերին, մարզերի բնակիչներին, այս օրերի ընթացքում դուք մի շարք աննազանցյան ակցիաներ իրականացրել եք, վաղը ևս շարունակում եք, հանրապետության բոլոր մարզերում գլխավոր մայրուղիները փակում և կանգնեցնում, պարալիզացնում եք պետական ողջ ապարատի գործունեությունը, ծափարեք մեր մարզերի բնակիչներին, մարզերի բնակիչներին մեր, երբ որ դուք մարզերը պարալիզացնում եք, մարզերից ոստիկանական ուժերը քիչ են ազդում Երևան, իսկ ստեղի ուժերը չեն դիմանում, հետևաբար մարզերի ակցիաները ուժեղացնում են Երևանին, իսկ Երևանի ակցիաները մարզերի, այո, սիրելի հայրենակիցներ, ստեղից ասում եմ, որ մի քանի համայնքներ չեք ասել, այո, չենք ասել, այն համայնքները, որը չենք ասել, ես նաև այս անկեղծ ձեզ ասեմ, մենք խոսել ենք բազմաթիվ մասնակիցների հետ, քննարկել ենք, այս ծրագրով գնալու դեպքում կհաջողենք, ստեղի հաջողության գրավականը հայ մարդն է,
Մեր հայրենակիցները սովամայն լինում, արնակամ են լինում, հայրենիք են կորցնում, ինձ ասում են առավոտը 8-ին դժվար է, բայց պատկերացրեք մյուսների վիճակը, եկեք ասենք, որ դժվար չի, եկեք ասենք, որ պատրաստ են, եւ այս պայքարը միասին տանելու են։ Քիչ առաջ այս հարթակից մեր ուսանողները ելույթ ունեցան։ Ավելացնելու բան չունեմ։ Սիրելի ուսանողներ, շարունակեք նույն ոգով դասադուլը։ Մի գնացեք դասի, շարունակեք։ Այս օրերի ընթացքում բազմաթիվ նախաձեռնություններ ինքնադրսևորվել են, քայլեր, գործողություններ են իրականացվել։ Վաղվանից ավելի հուշտ ու ավելի մեծ ծավալով, ավելի կազմակերպված, ավելի համախմբված կպենք գնանք առաջ, կպենք սրանց տապալենք։ Ուրեմն ընկեր, սիրելի այնակիցներ, քիչ հետո այս հարթակից, որ մանրամասները չներկայացնեմ, այն հաց սցեներում, որտեղ շատ ենք հավաքված, ավելի կտրուկ գործողություններ են անում, ճանապարհներ փակում, այն հատվածներում, որտեղ քանակը չի հերիքում, ոստիկանական ուժերը շատ են լինում, այդ դեպքում գնում եք իրազեկման ակցիաների, ոստիկանների հետ բախումների չեք գնում, եթե բերման եք ենթարկվում կարճ ժամանակ հետո, եւ մեր փաստաբանները, պատգամավորները ներկա են լինելու։ Ոստիկանություն այդքան ուշ հնարավորություն չունի այսքան մարդ բերման ենթարկելու։ Դուրս եկեք, ձեր ուժը ցույց տվեք, եւ դրանեն բոլորը մեկը չի կարող ելնել։ Տնտրում եմ ազգային կոմիտեի Telegram կանալին, հետևեք, շատ մանրամասն բոլոր գործողությունների մասին կա, հասցեներ է կա, վաղը ժամ առավոտ 8-ին մեր կազմակերպիչները ձեզ սպասում են, բայց կհաջողենք բացառապես ձեր յուրաքանչյուրի ներկայությամբ։ Պարզ ասում եմ ժողովուրդ, հրապարակին քիչ ա մնացել լծվելու, օրից օր ավելանում ենք, եթե այն ինչ խնդիրներ դրել ենք մեր առջև, լուծելու ենք, եթե մեր ուժը չբավարարես, չենք կարող, բայց մեր ուժը բավարարելու է, եւ դա կախված է ձեզանից, յուրաքանչյուրից։ Բաղը գործողություն է, քաղաքը ամբողջությամբ պետք է կանգնի առավոտ 8-ից համատարած անհնազանդության բողոքի ակցիաներ Երևանում եւ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում։ Իննանց կես չենք բացում, ով ասում։ Ժողովուրդ, նորից եմ կրկնում, ժամը 8-ին սկսում ենք, մինչև 11-ը, որ որևէ մեկ աշխատանքի չգնաց, բոլոր շենքերը դատարկ են մնում, պարալիզացնում են, նրանից հետո շարունակում են անհնազանդության ակցիաները, իրազեկման ակցիաները, եւ ամենակարևորը 18:00-ին կրկին հավաքվում ենք հանրահավաքի։ Ժողովուրդ ջան, մեր հայրենակիցները ասում են շարունակենք մինչև օրվա վերջ, ոչ թե 11-ը։ Մենք ասում ենք, ժամը 8-ին սկսում ենք, ձեր հետ կանգնած են մեր կազմակերպիչները, ներկա են լինելու, մինչև 11-ը պարտադիր պահում ենք, դրանից հետո շարունակում են այլ ակցիաներ։ Ժամը 18:00-ին հավաքվում ենք ստեղ։ Մեր հաջողությունը կախված է ձեզանից, յուրաքանչյուրից։ Ես հիմա նայում եմ, ժորդ, քիչ ա մնացես հրապարակը լսվելու, կպտում են գործի, էլ խոսելու ժամանակ չկա, բաղ առավոտ ժամ 8-ին։